Խուլիա Մորաքույրը եւ Գրչակը Նոբելյան մրցանակակիր Մարիո Վարգաս Լյոսայի ամենաճանաչված աշխարհում ամենից թարգմանված վեպերից մեկն է։ Հայերեն լույս է տեսել Կարաչոբանյանի բնագրային թարգմանությամբ։ Վեպն ինքնակենսագրական է, պատմում է հեղինակի եւ նրա առաջին ամուսնության պատմությունը, սովորական ռեալիզմին շատ նման մոգական ռեալիզմի ու լատինամերիկյան գրականության ոգով։ Ֆանտասմագորիա գրոտեսկային գույներով, Վարգաս Լյոսայի հումորով ու թեթևությամբ, հետաքրքիր կոմպոզիցիայով սյուժեն շարունակ ընդմիջվում է սերիալային սյուժեներով։ Վարգաս Լյոսայի որպես արձակագրի ամենակարևոր թերևս առանձնահատկությունն այն է, որ նրա գրքերը շատ հետաքրքիր սյուժեներ ունեն, այսինքն սյուժետային գրքեր են, եւ ընթերցողը այդպես մեծ հետաքրքրությամբ շարունակ հետևում է այդ սյուժեի զարգացմանը, ընդունակ է գրավելու, հրապուրելու եւ բավականաչափ ինտելեկտուալ ընթերցողին եւ առանձնապես մեծ պահանջարկներ չունեցող ընթերցողին, եւ այս առումով Վարգաս Լյոսան ամեն անգամ կարծես կապվում է հենց նշանակետին։ Գերմաներենից Աշոտ Ալեքսանյանի բնագրային թարգմանությամբ լույս է տեսել ավստրիացի ժամանակակից գրող Քրիստոֆ Ռանսմայերի «Վերջին աշխարհավեպը»։ Պատմությունը նման է երազի, որն ընթերցողը տեսնում է կարդալով Օվիդիուսի կերպարանափոխությունները։ Գիրքը հռոմեացի գրողի ճակատագրի մասին է, սակայն հին աշխարհի իրականությունը հյուսվում է առասպելին ու արդիականին։ Առասպելական կերպարները բնակվում են իրական Սևտովյան քաղաքում, մեր թվարկության սկզբում ապրող մարդկանց կենցաղում ներմուծված են մեր դարի առարկաներ։ Ընթերցողը տեսնում է, որ 2000 տարին քիչ է փոխել մարդու բնույթը, կենցաղային կյանքն էլ թեթևորեն կարող է վերածվել լեգենդի ու առասպելի։ Պատմությունը թվում է պոկված է ամենտեսակ իրականությունից, ոչ մի տեղ գոյություն չունեցող, իսկապես վերջին աշխարհն է։ Ռասմայերիս վեպը շատ լայն տարածում գտավ միանգամից, որովհետև նորություն էր թե բովանդակությամբ, թե որպես գրական երևույթ։ Սա առաջինն է իր տեսակի մեջ ժամանակից աշխարհում այս միֆաստեղծման պատմությունների, այդ միֆերի միջից իրականությունը քամելու և իրականությունը միֆականացնելու, առասպելականացնելու մի այսպես զարմանալի սիմբիոզ է, միացություն։ Մարիո Վարգաս Լյոսայի եւ Քրիստոֆ Ռանսմայերի հայերեն թարգմանված նոր գրքերը հնարավոր է ձեռք բերել Իսահակյան 16 ահասցեում գործող Դարան գրախանութում եւ Երևանի մյուս գրատներում։ Հերմինե Հակոբյան, Վրամխան Ամիրյան, Մշակութային ազդագիր։